Հերթական բացահայտումը ոստիկանության կողմից։ Տավուշի մարզի Այգեպար և Բերդ քաղաքի բնակիչներ Հարությունյան ընկերները երբևէ չէին կարող պատկերացնել, որ առաջիկայում կհայտնվեն իրավապահների ուշադրության կենտրոնում, այն էլ անձի առևանգման գործով։ Ոստիկանության վարչապետի բաժին բերման ենթարկեցինք Տավուշի մարզի բնակիչներ Ալիկ և Վլադիմիր Հարությունյաններին և հիշեցին քաղաքի բնակիչ Արշավիր Արզումանյանին։ Պարզվել է, որ նրանք իրենց 33-ամյա ընկերոջ Ա. Արզումանյանի հետ հունիսի 16-ին ժամը 22:00-ի սահմաններում 300 000 դրամ պարտքի համար խաբեությամբ առևանգել են պարտատիրոջ 44-ամյա ազգականին և տեղափոխելով Չոբան Քարա տարածքի առանձնատուն նրա նկատմամբ գործադրել բռնություն, պատճառելով մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության վարչապետի բաժնում խոստովանական բացատրություններ տալուց հետո վերջիններս ներկայացվեցին վարչապետի քննչական բաժին, որից հետո ձերբակալվեցին։ Բացի այդ, հունիսի 17-ին ժամը 08:30-ի սահմաններում իրենց ենթադրյալ իրավունքներն իրացնելով պարտատիրոջ տան մոտից առևանգել են նաև նրա ընկերոջ Toyota Magnish-ի ավտոմեքենան, որը հայտնաբերվել և տեղափոխվել է ոստիկանության Վաղաշապատի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Ալիք Հարությունյանի անձնական խոզարկության վերջինիս մոտ իր մոտ գտնվող պայուսակի միջից հայտնաբերվեց պայթուցիչ և փոքր կացին։ Ոստիկանության Վաղաշապատի բաժնում նյութերը նախապատրաստվել և փոխանցվել քնչական վարույթ պարտքի դիմաց անձի առևանգման փաստով։ Սույն գործի շրջանակներում 3 անձ արդեն ձերբակալվել է։ Հարուցված քրեական գործի շրջանակներում նշանակվել են նաև փորձաքննություններ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ձեռնարկվում են միջոցառումներ 3-րդ երիտասարդին հայտնաբերելու ուղղությամբ։